ուղիղ հարց եմ տալիս, որպես լրագրող, դուք էլ որպես լրագրող ուղիղ պատասխանեք։ Բացառում եք, թե չեք բացառում։ Ի՞նչն եմ բացառում։ Որ Ադրբեջանին Մեղրիով երբևիցե ճանապարհ, միջանցք, ցանկացած այլ բան կտրամադրեք։ Ես ոչ միայն, ներողություն, տեսեք ձեր հարցը։ Ես ոչ միայն չեմ բացառում, այլև հաստատում եմ, որ Հայաստանի Հանրապետությունը պատրաստ է հաղորդակցությունները, տրանսպորտային եւ տնտեսական ուղիները ապաշրջափակել, այդ թվում Ադրբեջանի արևմտյան շրջանների եւ Նախիջևանի ինքնավար հանրապետության միջև, Հայաստանի Հանրապետության ինքնիշխանության, իրավազորության, տարածքային ամբողջականության շրջանակներում։ Եւ դա հստակ ձևակերպել են բազմիցս, այդ թվում նախորդ շաբաթ, ներողություն, մի րոպե, Հայաստանի վերահսկողության եւ ուժային կառույցների անվտանգության։ Մի րոպե սպասեք, դուք տվեցիք ձեր հարցը։ Բայց չեք ասում, իմ հարցի պատասխանը չեք։ Որովհետեւ ձեր հարցի պատասխանը շատ հստակ ես ձևակերպում եմ։ Շատ հստակ չեմ հասկանում։ Այ դա ձեր վերնագրերից երևում է, որ դուք չեք հասկանում։ Ես վստահ չեմ, որ դուք խոսում եք ճանապարհների ապաշրջափակումից, պարոն Փաշինյան։ Ես հարցնում եմ, ճանապարհ տալու եք, թե չեք տալու։ Տալու եմ, այո։ Շատ լավ։